Շատ շատ հուսադրող բան ասաց մեր հյուրը մեզ, ու երեխաների հետ կապված առաջիկա մեր ծրագրերի Լուսինեն դու ստրեց անկանում ես որդի, մեր հյուրը ասաց, որ եթե դու երկու որդի ես ունեցել, քեզ մոտ էլի որդի կլինի ես դու ստրեց, մենք առավելագույնը կարող ենք ես հարցը հետևյալ տարբերակով ուծել, չէ, փոխանակել երեխաներին, Փոխանակել չէ, բայց կարելի ամուսնացնել վերջում։ Այդպես ժողովրդն է ասում, բաշի քյարթումա, այլ բարեկամներ։ Լավ, դա հարցեվում, հիմա այնքան սիրուն, այնքան լավ, այնքան քնքուշ աղջիկներ են եկել այստեղ, տաղավար բոլորը, գրեթե պատրաստ, երեկվա վաղվա տոնին ներողություն, բոլորը շատ հուզված, շատ գեղեցիկ, վաղը նրանք բեմ են բարձրանալու ոչ առաջին անգամ իհարկե իրենց կյանքում, բայց ամեն անգամ իհարկե կա համապատասխան այդ լարվածությունը բեմելից առաջ, եւ մենք այսօր կփորձենք ծանոթանալ նրանց հետ ու հասկանալ ինչ է լինելու վաղը։ Վառ ու փայլ փլուն աստղիկներ են մեր տաղավարում, եւ նրանք ներկայացնում են հենց աստղիկներ մշակութային ստուդիան, գեղարվեստական ղեկավարն է Լիլի Դանիելյանը, ով կրկին մեր հյուրն է, մենք արդեն մեկ անգամ հյուրն կալել էինք նրանց, շատ բարձր տրամադրությամբ ճանապարհել ենք եւ այսօր հերթական անգամ ողջույն Լիլիթ, ողջույն երեխաներ, աղջիկներ լավա գրել եք ձմեր պապիկին արդեն, թե արդեն այդ տարիքից, թե այդ տարիքից արդեն դուրս եք եկել, նամակներ չէ եկել, բայց կգրեն նամակ, օրինակ Լուսինեն բավականին կյանքի փորձ ունի, շատ անգամներ է գրել ու միշտ ձմեր պապիկը նրա խնդրանքները կատարել է, ես հավատում եմ դրան, ես նույնպես հավատում եմ եւ իրականանում են երազանքները, ես մնաց 12-ին այդ պահին պահված բոլոր երազանքները իրականանում են մեր դասարանից են, հա, կուրսից, ես երբ ասում եմ, ինձ ոչ ոք չի հավատում, փաստորեն ես մենակ չեմ, ինձ հետ էլի մարդ կա, հենց 12-ի զանգերը խփում է, չի եղել ոչ մի տարի ես պահեմ երազանք, իհարկե այնպես չի, որ չգիտես ինչ ես ցանկանում, հա, նորմալ, իրականանալի երազանք, ինձ նույնպես խնդի տեղ են դնում, բայց կան այդպես էլի մարդիկ, դսել եմ, որ իրենց երազանքներն էլ են իրականում, այնպես որ կարելի արդեն այսպես միություն կազմել երազանքներին հավատացողների։ Երազանքներից իրականություն վերադառնանք, մեր վերջին հանդիպումից մինչ այս պահը աստղիկներ ստուդիայում ինչ աշխատանքներ են կատարվել, ինչ նորություններ ունեք, ինչպես են զգում իրենց երեխաները, արդյոք ավելացել են նրանց քանակը, ավելացել են հետաքրքիր շնորհալի երեխաները, որակը իհարկե ավելացել է ստուդիայում տարված աշխատանքների շնորհիվ, խնդրեմ մի փոքր պատմեք։ Ես եթե չեմ սխալվում, հունիսի 1-ի համերգի հետ կապված ձեզ հետ հանդիպեցինք, եւ դրանից հետո մենք ունեցանք համերգ Ռուբեն Հախվերդյանի հետ 1.5 ամիս առաջ, շատ հետաքրքիր փայլուն համերգ անցավ, եւ հիմա յուրաքանչյուր նոր տարուց առաջ մենք այսպես ասած փոքրիկ հաշվետու համերգ ենք անում, ոչ թե ինքներս մեզ համար, այլ մեր ունկնդիրների, մեր հավատարիմ լսարանի համար, եւ սա արդեն երկրորդ համերգն է, շատ գեղեցիկ հետաքրքիր երգեր են լինելու, նոր ծրագիր է լինելու, այս անգամ մեզ միանալու է նաև Դալիտան, որը Եվրոտեսիլում, այո, Հայաստանը ներկայացրեց, եւ միանալու են Ռազմիկը իր ընկերների հետ միասին, ինչպես նաև Սթիլ Պարային համույթը, նաև Գրեմի մանկական երգի ստուդիան, այնպես որ այսպես իսկական մանկական տոն է երեխաներին ինձ հետաքրքրեց, այ հիմա մրցակցություն չխոսենք, որտեղ երեխաների պարագայում այդպես չէ, բայց ամենեն դեպս վերջին շրջանում անդադ կրկնվում են, բայց Հայաստանում ծաղկում ապրում են մանկական ստուդիաները, երեխաները երգել, պարել շատ սիրում են, արտահայտվելու հնարավորություն են ստանում, ինչ մրցակցություն եք դուք նկատում հիմնական, օրինակ հիմա երբ որ ասում եմ մանկական երգ, իհարկե աստղիկները ևս արդեն ինտեգրվել են այդ պատկերացումների մեջ, բայց արևներ, արևիկներ, աստղիկներ միանգամից գալիս են մտքովը, այս գոյությունը տարբեր խմբերի ինչ է տալիս ես ձեզ, շատ հարգում եմ բոլոր այդ անունները, որ նշեցիք, այդ խմբերի գործունեությունը, նրանց գեղարվեստական ղեկավարներին, այն աշխատանքը, որ նրանք անում են երեխաների հետ միասին, նրանք վաղուց են այդ դաշտում եւ իրենց հավատարիմ գործն են անում երեխաների համար, այս դեպքում կարծում եմ աստղիկները, առողջ մրցակցությունը լավ բան է, բայց կարծում եմ աստղիկները այս դեպքում ինչի թույլ տվեք այդպես ասել, մրցակցությունից ոչ թե դուրս են, այլ այն երեխաներն են, որոնք վստահորեն կարող եմ ասել, կեն ընտրված երեխաներ են, բազմաթիվ երեխաների միջից 3000-2000 երեխաների միջից ընտրվել են, ասենք լավագույն 20-ը,
Այն երեխաներն են, որոնք միշտ երգում են կենթանի հնչողությամբ, այն երեխաներն են, որոնք կարող են եւ երգել եւ պարել եւ շունչը երբեք այս դեպքում չի կտրվի եւ երբեք մեր հանդիսատեսին չեն խաբում ուղակի վերանը բացել փակելով։ Եւ դա է պատճառը, որ մեր հանդիսատեսը գիտի այդ մասին ու հավատում է եւ միշտ գալիս է, դահլիճները միշտ լեփլեցուն են եւ տա Աստված, որ այսպես մեր ալյանսը, ինչպես ասում են, մեր գործը եւ մեր հանդիսատեսը միշտ հավատարիմ լինեն, այո, այո, այդ հարմոնիկ վիճակը, ներդաշնակ վիճակը շարունակվի։ Վաղվա համերգին ինչպես եք նախապատրաստվում։ Ինչ թեմատիկայով են, ամանորյա թեմատիկայով է, թե ուղղակի մանկական։ Այո, զուտ ամանորյա թեմայով են երգերը, երկրորդ բաժնում հատկապես գեղեցիկ ամանորյա ներկայացում է սպասվում երեխաներին։ Իսկ առաջին բաժինը ավելի շատ այսպես մանկական երկերի պոպուրի է լինելու, որովհետև ասեցի մեր հյուրերը բոլորը չեն, որ նոր տարվա թեմայով պետք է հանդես գան։ Համենայն դեպս, որքանով որ ես գիտեմ, եթե ծնողը ուզում է իր երեխային տանել ինչ-որ մի տեղ, բացի թատերական ներկայացումներից, տիկնիկային թատրոն, պարոնյան, պատանի հանդիսատես, որպես այդպիսին մանկական երաժշտական համերգ հիմա չկա, ուղղակի չկա, նոր տարուց առաջ չկա։ Եվ բոլոր այն մայրիկները, հայրիկները, տատիկները, պապիկները, ակտիվ տատիկներն ու պապիկները, որոնք կուզենան իրենց բալիկներին վերել, եթե կարելի է հեռախոսի համար ասեմ, հա, կարող են զանգալ 094-44-70-80 հեռախոսի համարով, եւ եթե բախները բերի, դեր տոմսեր մնացած լինեն ու բախվա կարող են ներկա լինել։ Կարծում եմ շատ-շատերը մեծ ջերմությամբ սպասում են, որտեղ դրական արձագանքները մենք լսել ենք ժամանակին տեղի ունեցած համերգների հետ կապված։ Սկսենք ծանոթանալ երեխաների հետ, Լուսինեից։ Գուցե տեսահոլովը մեկը դիտենք, հետո ծանոթանանք։ Կարծեմ մենք տեսանյութ չենք բերել։ Չեմ բերել։ Հա, ծտված։ Մենք այսօր կենթանի կատարումներ ենք լսելու երեխաների կողմից, արդեն նույնիսկ նախապատրաստված ենք։ Միացնում եք, երգենք։ Հա, միացրեք։ Լավ, երգենք միանգամից։ Կծանոթանանք հետո, բարեկամներ։ Երգով ծանոթանանք։ Մի փոքր բարձր։ Աստղիկներն են երգում ձեզ համար, բարեկամներ, բարի լույս բոլորին, լավ տրամադրություն, գնացինք առաջ։ Պես, պես, դիմակներ, պատրաստել ենք մենք
duc el să apare, când trumem, mimians, când trumem. Snora volumem. Zgață o țină, rima, ma chiar vor cuzene ce aș hatel, el pocric microhamerga este. Vailel, ce am camit, arten hajort, el ca hajort, hajort, baiz de rahamar, pe că când am cam patas hambaj, nasteng, să apare în cartis nerin, dus că gambe, muva, că ne-l ca asta, ne-a zgherat. Iar asta când se va vorbim de tarmați față în iar, că jama na ca chit, în mej, ma ca patas și șurgea. Iar chiar le râm noi și încercați. Ofe spate. Gorte ca vorbim de rea, anume Mikhail Maileana, iar chiar de zaina gârbu mena ardeni. Zaina gârma studiaium, hanții ne smeran, sunt unii iscapet, șatlea în gene, mi-am mis mers cochine, niște ochi numele mes. Isc, pe care se vor naie, voci mi-a gorti ca vorum ne, ne-a dat chiria, ale ne be madruțunere, nu ar tipul nerca cline, ai zierchere lări, e tac chir nor be madruțunere ca caruana în vaele. Asta că voci mai static, e cheluen, e rehanele, ne foșoare linere. Stat e tac chir hamar nerune, e stat haitni rusaca în ierchere, malinca iologic, e blisura, e iologica, e ierchere, e scapes, stat gheretic, tot bari mă tot. Stat e tac chir zgesnere în linelu, voci în bani, mați în ce încuzume. Pe spatele am niște bani în calin. Nu, dar în afilișat manca cantone. Ce? Asta e uite, am pitit ierehanerii în afilișatura. Hațne, ierehanerii sunt atât de spase. Poate mi-a porțec, mi-a trecut chiar asta, tu ți-a vaga ravot, ți-mi ce hajort vaga ravot. Mi-a în metele hamare a venit. Și că nici un metele în sărtat ravot. Și că este în snor și n-ai fascața vor și e te-o zme gălhața avanchiți, bolor, hantizneriți, azatvel. Banciul am aselum, e ca să acnerne, e cum e normal, am anuria ierker, poate manucneri și urteri, e ierkerov, nortarin aveli șatings, motiv, nortarin manca can tone, u meri și oțineru, meri manca canet, ieruzerne, tonin șat spasele, trebuie să dai ne-ai foche banul în bața, trumai vor ieri haneri, cohmit sunt cioc ierker, chestia anume de pe manco, sunt de pe. Vorbe te mai jamana, compozitor ne rănăstele, în hașvar, chele ne amenici, ieri haneri hamar, grele, hianali amanoria ierker, aisor ierku ierek jamum cam orum gârvat, vorbe tohinț nereni, harke mețanul ierki ierkciu inere, mi can jam despre sara, ginciur tona can mi ierki, cam vorai doleri în pătrunjit. Ce ira ca nu menc naiv ciunen, ca pe pisi ierker. Unenc menc. Șat kitchen. Că ișesc nes, bați amen de cum dran ca în pisin ce ierer vor ies ușa de ciun șat. Ierker ca ierkeri șar, vor parta drvume naiv manca partes nerim, vor ierer ca nere parta dir, pisi ran ce, nor, nor în catene. Bați mi-e nu ժամանակ că երեխաները արդեն մոռացել են, օրինակ պատրաստել ենք մենք տարվա։ Չէ, ուրի մոռացել են, տեսնում ես ոնց են երգում։ Աստղիկները։ Աստղիկները երգում են, աստղիկներին հազարավոր բալիկներ լսում են, ուրախանում են ու վաղն են հնարավոր։ Իրականում չեն մոռացել, դալիչը եթե ներկա լինեք, իսկապես երգում են երեխաների հետ միասին, ոչ միայն պարում են, այլև գիտեն այդ երգերը, մենք երգում ենք այն երգերը, դուք լավ նկատեցիք, որոնք ոչ թե այսպես մեկ օրում, մեկ ժամում, ինչ-որ մեկը ես հաճախ եմ այդ արտահայտություն անում, թող ներմից մի որ սարքող ծյոցը համել գրել է այդ երգը։ Չէ, իսկապես մարդիկ գրել են երգեր, որոնք ժամանակի քննությունը պահել են, անցնում են, եւ այս ձայներիզը, որ աստիկներ մշակութային ստուդիան պատրաստել է, որպես փոքրիկ նվեր ձեր բալիկներին, այստեղ միայն այդպիսի երգեր են, շատ հայտնի, շատ որակյա երգեր են, այնպես որ մեծ աճերքով կլսեն մեր բալիկները, այնպես որ աստղիկներին շնորհակալ ենք երգերը ձայնագրելու համար, ձեզ, որ այսօր նվիրում եք։ Իրականում իմ ասվածը բացարձակ կապ չուներ այն խնդրի հետ, որը բարձրաձայնեց Լուսինեն, այ իմ ասվածը բոլորովին այլ ոլորտին էր վերաբերում, խոսքը վերաբերում էր, չենք բողոքական ձևով ասեց այն ինչը, որ մեզ անհանգստացնում է, ես ասացի ուղղակի մանկական երգերի միջոցով, տոնը ավելի շատ եմ ես անձամբ ու մեծամասնությունը դասում։ Այս 13-րդը we wish you merry Christmas։ Իսկ մենք անցնում ենք առաջ բարեկամներ եւ ուզում ենք արդեն եթե հնարավորություն կա շփվել երեխաների հետ, ինչ նրանք հաջորդ երգը կերգեն։ Կներկայանաս։ Բոլոր երգերը ծանոթ են, այնքան։ Չէ, ես Զարան եմ։ Ուրախ ենք Զարա ջան։ Սովորում եմ աստղիկների մշակութային ստուդիայում։ Որքան ժամանակ։ Նա դպրոցում էլ ենք սովորում։ Այո, ժամանակ որ դպրոցում ենք սովորում։ Որ դասանում։ 9-րդ դասանում եմ սովորում։ Աստղիկներ մշակութային ստուդիա արդեն հաճախում եմ 3 տարի։ Պարապում ենք պար եւ վոկալ։ Ամեն տարի մենք ունենում ենք շատ համերգներ։ Ահա։ Նու
Vaga, vaga, inch pesa se atnera madrivaz vag, vaga hamergin, inch ierkunes katarelu, inch dera katarum unes, spes anhangistes. Voch, aincan el anhangist, chem de arten savoreleng. Menk baz de inch eluz malini, menk mikich inkna vstautyun chka aitkan el. Չէ, դա նորմալ է, բերում, պետք է միշտ պետք է համերգից առաջ։ Երազանք ունես, այն քիչ առաջ խոսում էին եւ Լիլիթը եւ Լուսինեն, որ հավատում են Ձմեր Պապուն եւ նրանց երազանքները առ այսօր կատարվում է։ Դու ինչ երազանք ունես, այսպես վերացական ասենք, որ գրես նամակ Ձմեր Պապիկին եկող տարվա համար։ Ես շատ երազանքներ ունեմ, բայց չեմ ասի Ձմեր Պապիկին, ունեմ նամակ գրելու, կգրեմ, որ ընտանիքս միշտ առողջ լինի։ Եվ միշտ լինեմ աստղիկներ մշակույթային ստուդիայում։ Այդ հաճելի է, դեսես մեծ օրինակ, երեկ իմ տղան ասում էր, մամ, կլինի չգրեմ նամակ, քեզ ասեմ ինքը կլսի, էլի։ Ես գնում եմ աղջկաս հետ խանութ, ասում եմ, հավանում ես այս գեստը, ասում է, հա, շատ եմ հավանում, հա, ասում կարելի է գրել, չէ՞ Ձմեր Պապիկը բերի, բայց ի՞նչ տարբերություն, դու առ ինքը կբերի։ Հիմա փոխանցեք միկրոֆոնը ընկերուներին, դու էլ ներկայացիր։ Ես Իդակ Գևորքյանն եմ, 9-րդ դասարանում եմ սովորում։ Մոտ 4 տարի արդեն երկում եմ աստղիկներ մշակույթային ստուդիայում ընկերներիս հետ միասին։ Ռիտա, ես մինչև եթեր մտնելը նկատեցի, որ ոչ միայն այսպես երկում ես, այլ նաև պարը քո կյանքում մեծ դեր է կատարում, որովհետև նույնիսկ եւ կեցվածքից եւ կանգնել, երբ որ նա կանգնել էր, պարային դիրքում էր, որ դիրքում էր կանգնած, այդ որն էր երկրորդ դիրքով կանգնած էր, այսպես նա սովորական շփման մեջ էր դիրքում։ Դեպ ասեմ, Ժակ Աստրիկ նախագծից լիդան ստացավ այդպիսի մրցանակ, նախագծի լավագույն պարուհի, եւ իսկապես լիդային այսպես պետք է տեսնել բեմում, որովհետեւ ինքը լրիվ կերի պարարապոխում դարնում է ուրիս երեմ, որն է, որի ժամանակ ես դու առավել եսպես երջանիկ, ազատ, ուրախ։ Երկուսն էլ ինձ հոգեհարազատ են, քանի որ եւ պարով եւ երգով զբաղվում եմ, ու ինձ համար երկուսն էլ շատ մեծ դեր ունեն։ Քո մաղթանքն ու ցանկությունը եկող տարվա հետ կապված։ Մաղթում եմ, որպեսզի մարդիկ ուրախ լինեն երջանիկ, Ես Ձմեր Պապիկին խնդրեմ, որ մեր խումբը միշտ կանգուն պահի եւ մեզ հետ լինի միշտ։ Որքան են սիրում երեխաները իրենց խումբը, շատ լավ է դա։ Խնդրում եմ, ծանոթանանք մյուսների հետ եւս, ձեր անունը։ Ես Լիլիթ Եղեզյանն եմ։ Նույնպես 9-րդ դասարան։ Մոտ 4 տարի արդեն աստղիկ մշակութային ստուդիայում եմ սովորում։ Ամենասիրած երգը, որ կատարել ես այս 4 տարիների ընթացքում, ուրախ ես, որ այդ երգը կատարել ես, որն է, կարող ես առանձնացնել։ Շատ երգեր կան, որոնք ես շատ եմ սիրում, չեմ կարող առանձնացնել։ Լուբիմի պապա։ Օրինակ ես այս ձայնը սկավառակում մանկուց ինձ համար առանձնացրած երգ ունեմ, դա դինգ դոնգն է։ Ոյ, մանկուց ես, դա իմ ամենասիրելի երգերից է, շատ եմ սիրել այդ երգը, ու շատ սիրում եմ այդ երգը։ Շատ ուզում եմ, որ այն շատ հնչի, բարի երգ։ Դե տեղափոխվենք այն կողմ, երազանք ունեիր, ցանկություն Ձմեր Պապիկին։ Դեռ չեմ որոշել։ Ձմեր Պապիկը մեզ լսում է, ասում է։ Լսում է, ուղղակի արդեն էլ գրելու ժամանակ չեք ունենա վաղը համերգի։ Հիմա ինչ ասեք, ամբողջ աշխարհով մեկ լսում են, նաև Ձմեր Պապը հերվում։ Ասա, մի բան ասա, մի բան ուզի։ Չգիտեմ։ Լավ, մենք քո փոխարեն կգրենք Ձմեր Պապիկին նամակ։ Ներկայացիր, խնդրեմ։ Ես Արմինե Զաքարյանն եմ, 8-րդ դասարան, եւ մոտ 3 տարի հաճախում եմ աստղիկ մշակութային։ Լավ է, որ հաճախում ես, հա, երջանիկ ես, ուրախ ես։ Իսկ դու կարո՞ղ ես առանձնացնել սիրած երգ այս այս համերգին, որ պատրաստվել եք, որ պահին եք ամենաշատը հուզվելու, որ երգն է, կա այդպիսի։ Հա, երևի որ բոլորը հատված, որին կարծում եմ անհամբեր սպասում եմ, չէ՞։ Կարող ասել։ Չես կարող, ամեն ինչին պատրաստ ես, բոլոր երգերն էլ սիրում ես։ Այո։ Քո նամակը հենց հիմա ուղիղ եթերում։ Ուզում եմ, որ մենք միշտ միասին լինենք, եւ ավելի ճիշտ Աստված Պապիկից եմ ուզում։ Տարբերություն չկա, Ձմեր Պապիկը Աստված Պապիկն է։ Ուզում եմ միշտ լինենք կանգուն, բոլորս միասին։ Եվ ամենափոքրիկ մասնակիցը ընդհանրվում է, դու հիմա պատկեր ասես։ Պատկերացրու՞մ ենք ասի 10-րդ դասը։ 10-րդ դասը։ Այո։ Չէ, բայց ասի երևի թե 6-րդ դասարան։ Չէ, 6-ը փոքր է։ 7-ը։ Ես Իգան եմ Ավետիսյան, սովորում եմ 8-րդ դասարանում։ Ուաո, մեծ խանութի։ Բոլորս։ Եվ ո՞նց է սովորում նախ դպրոցում։ Գերազանց։ Գերազանց բոլոր առարկաներից 5 4 տարի։ Չէ,
Դե մենք 5 մարդ ենք, մեր ժամանակի 5 էր դու մեզների, 10-ը չի 5-ը համարվում, թե 9-ն էլ է 5 համարվում, 9-ն էլ է 5 համարվում, ասում են 10-ը ուսուցչին է, ինչպես զանգն է ուսուցչի համար, այն որ ասում են, չէ, զանգը ձեզ համար չէ, զանգը ուսուցչի համար, այո, այդպես դրված ձայնով, դու երբանից ես միացել աստղիկներին? Ես արդեն մոտ 3 տարի է երգում եմ աստղիկ մշակութային ստուդիայում։ Լավ է ամեն ինչ, այստեղ քեզ սիրում են, դու սիրում ես աստղիկներին բոլորը։ Իհարկե, այո։ Դե քո երազանքն էլ ասա, ու մենք արդեն նախապատրաստվենք երկրորդ երգին։ Իմ երազանքը այն է, որ ընտանիքս միշտ լինի առողջ ու երջանիկ, և մեր խումբը լինի միշտ կայուն, կանգուն և իրարից երբեք չբաժանվենք։ Այս համերաշխությունը և նաև ընտանիքի մասին մտածել է, հա, այսինքն տեսնել բոլորին, առողջ երջանիկ, մարդիկ մտածում են երեխաները, ասում են դա, հետո ասում են սերունդը, ես չի են, շատ են հոյակապ սերունդը, արտակարգ սերունդը, ես միշտ զարմանում, երբ մարդիկ ասում են, ա, ես սերունդը, շատ հետաքրքիր, պրոգրեսիվ, նպատակաուղված, ջերմ, այդպես չեք պատկերացնի, ուղղակի ես հիացած եմ երեխաները, որոնց հետ աշխատում, այսպես ամենափոքրիկներից սկսած, միջև մեծերը։ Ինչ են երգելու հիմա երեխաներ? Ձմեր պապի երգը։ Դե էլ ինչ, տոնածար, առանց պապ, ձմեր պապ, ազդարարի երգի սկիզբը լսում։ Ինչու՞ չես գալիս ձմեր պապիկ, մայեստրո, խնդրում ենք երաժշտություն։ Մայեստրո Կարեն, խնդրում ենք երաժշտություն, ավելի բարձր։ Ստապում է ծապարություններ, եվս մեկ անգամ շնորհակալություն, շատ գեղեցիկ կատարման, լավ տրամադրության համար, որ հաղորդեցիք։ Նորից հիշեցնենք, վաղ ժամը քանիսին է համերգը։ Վաղ ժամը 7-ին Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում, տեղը անփոփոխ է, բոլոր փոքրիկներին, մոտ 2 ժամ։ Մոտ 2 ժամ լավ է, որովհետև քիչ կլինի, որովհետև այս երկու երգը լսեցինք, ես նորից եմ ասում, հաստատ հաճելի կլիներ, բավականին շատ լավ վերհիշել բոլոր մեր նաև սովետական անցյալից եկող երգերը։ Լավ, բոլոր սիրված երգերից նոր երգերից 1-2 լինելու են։ Այո, իհարկե, լինելու են նաև նոր երգեր, լինելու են նաև երգեր առաջին բաժնում, որոնք մենք պատրաստել էինք շատ հայտնի հայ սկուզբով։ Օրինակ դες գալիս
Ես է նոր տարին, խոսք եւ երաժշտություն Լիլի Դանիելյանի, սա մեր մանկությունից չի հասնել։ Սա ամենափոքրիկներն են երկրում։ Որտեղ երբ որ մենք մանուկ ենք, Լիլին էլ հաստատ մանուկ։ Այսինքն սա լինելու է նոր, նորերից։ Расскажи, Снегурочка, как дела? Сами расскажи, Камиле, где была? Ханерит, это? Че, мы надо это болуре махинен. Миан Лилити ярк. Ну, айз зайна скавараком мен, гэта. Айо, айз яркере болуре че мы раз зайна скаваракисен. Нам нор яркере линелу. Դինչ աստիկների անչափ շնորհակալություն։ Այո, երեխաները հաստատ։ Այս հասկավարակը 2 տարվա պատմություն ունի, անցած տարի էլ բոլոր այն մարդիկ, ովքեր եկան մեր համերգին։ Ստեղված երկերը արդեն 20-30 տարվա։ Սա կարող է 40 տարի հետո էլ լսել, այս երկերը կլսվեն եւ շատ այլն։ Մնայուն արժեքավոր։ Շնորհակալ ենք, աստիկները թող վառ փայլեն միշտ, նրանք թող լինեն շատ, ինչպես որ աստղերն են երկնակամարում, այսպես իրական գեղեցիկ պայծառ ամեն մեկ ունենալու իր ճակատագիրը։ Երաշտական այս կյանքում հուսանք որ նրանք կհասնեն իրենց երազանքներ, մենք ի սրտե դա ձեզ մաղթում ենք, վաղնել թու ամեն ինչ ինչպես միշտ հայլուն դուրս եք գալիս, երգում եք, մարդկանց ուրախացնում եւ հետո այսպես գո պաշտպանենք աշխատանքից, գնանք պաշտպանենք, իհարկե կարելի է, դե ինչ վաղ հանդիպում աստղիկների հետ Լիլի Դանիելյանի շնորհակալ եւ ոչ միայն աստղիկների, նաեւ Դալիտայի, Ռազմիկի եւ իր ընկերների, այնպես որ ուզում հաջողություն մաղթել նաեւ նրանց Եվ շնորհակալություն հայտնել, որ նրանք միացել են այս անգամ մեզ։ Դե ինչ, այսքանը, իսկ մենք Սպասենք վաղվան, մենք էլ հրաժեշտանք ձեզ սիրելի հեռուստադիտողներ, հանդիպել ենք վաղը առավոտյան 9:35-ին, կրկին հետաքրքիր հաճելի կարևոր թեմաներ կքննարկենք։ Իսկ այսօրվա համար այսքանը, առողջ եղեք եւ հաջողորենք մաղթում բոլորին։